2021 թվականի նոյեմբերին Վրաստանում մասնակցում էի Opera Crown Tbilisi միջազգային մրցույթին, այնտեղ զբաղեցի երրորդ տեղը, եւ այդ մրցույթից հետո ժյուրի անդամներից մեկը, ով հանդիսանում էր Ցյուրիխի օպերային ստուդիայի տնօրենը, կապնվեց ինձ հետ, ասաց, որ հավանել է, ուզում է, որ ես մասնակցեմ իրենց օպերային ստուդիայի լսումներին։ Ինձ հավելեցին Ցյուրիխ, ես գնացի այնտեղ, մասնակցեցի լսումներին, բարեբախտաբար ամեն ինչ բարեհաջող անցավ եւ ստացա հրավեր 1 տարով այնտեղ լինելու իրենց ստուդիայի անդամներից մեկը։ Ցյուրիխի օպերային թատրոնն աշխարհում ամենահեղինակավորներից մեկն է։ Ու այնտեղ հանդես են գալիս լավագույն սոլիստներից համաշխարհային ճանաչում ունեցող, դա էլ իր հերթին ինչ-որ տենց յուրատուկ շարժարի թե այնտեղ գտնվելու համար, ցանկություն ունենալու համար այնտեղ գտնվել։ Որ հասա, երկեցի, հրավերը ստացա, արդեն այդ ամբողջ օրը էմոցիաները ուղղակի խեղդում էին, որովհետև հասկացա, որ այսքան ժամանակ աշխատել եմ ու ինչ-որ երևացող արդյունք վերջապես ստացվեց, ու այն ասում են շանս կարել ինչ-որ մի լավ բանի հասնելու։ Հույս ունեմ այդ 1 տարվա ընթացքում ձեռք բերել այնտեղից հնարավոր ամեն ինչ, ինչ-որ ինձ անհրաժեշտ կլինի ավելի մասնագիտանալու իմ գործում, եւ հույս ունեմ այնտեղ դրսեւորել լավագույնս, որպեսզի այնտեղից արդեն նոր դռներ բացվեն իմ համար դեպի երազանքի ճանապարհը։ Ես իմ արդեն տենց ոնց որ պլանավորում եմ, եթե հանկարծ այնտեղ հնարավորություն լինի, ասեն, մի բան կատարի հայկական ստեղծագործություններից, ինչ պետքա վերցնեմ, հետո որ նոտաները տանեմ եւ այլն, շատ կուզեմ այնտեղ հնարավորություն ունենամ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները ներկայացնել, դե բնականաբար Կոմիտասի ստեղծագործությունները եւ մեր օպերաներից, օրինակ Դավիթ Բեկ օպերայից Գուսանի երգը, այդպես սիրուն ստեղծագործություններ ունենք։ Համար երևի գլխավոր ուրախությունը դա է, երբ որ համերգից հետո գալիս են, ինձ շնորհավորում են կամ ելույթից հետո ծափարում են, ինչքան հնարավոր է երկար, շատ սիրելի պահ է, երբ որ ելույթից հետո լսում ես բարձր ծափարություններ, այդ նշանակում է, որ հասավ ասելիքս տեղ, հասավ հանդիսատեսին, հանդիսատեսն էլ հավանեց այն, ինչ որ ես անում էի այդ պահին։ Ես հայ հանդիսատեսին կամ հայ ժողովրդին խորհուրդ կամ խնդրանք ունեմ, որ ավելի շատ այցելեն օպերային թատրոն, ավելի շատ հետաքրքրվեն դասական երաժշտությամբ, ինչ որ ժամանակ հետո իրենք կհասկանան, որ դրանից լավ, դրականից բացի ուրիշ ոչինչ չի տա իրենց, հաբացական հաստատ ոչինչ չի տա դասական երաժշտությունը։ Thank you.